Գերմանիայի Դաշնությունը ինչ շատ է աջակցել վերադառնալուց հետո, ես ծրագրեր եմ ներկայացրել Խանութ սրահի համար, Լուսեթև խանութի համար, նաև Հրատան ծրագիրը ներկայացրել եմ ֆրանսիական դեսպանատուն, քանի որ Գերմանիայից վերադարձնողները միայն այդտեղ կարող էին դիմել եւ հարցազրույցների շնորհիվ կարողացան ինձ տրամադրել գրանտ։ Լուսեթև ձեռագործ խանութում մենք արտադրում ենք հուշանվերներ հայկական, ժիլետներ, կենցաղային այլ պարագաներ։ Հիմնականում վաճառում ենք պահանջված ապրանքատեսակներ։ Սիսիանում միակ խանութն է, որ հայկական հուշանվերներ է արտադրում հայկական մոտիվներով։ Ծփրոցները նաև ուխտասարի պատկերներով է, նռան սիմվոլով եւ այլ պատկերներով, ունենք բատիկայի աշխատանքներ, ունենք վիտրաժային աշխատանքներ, արծաթեղեն ունենք, որը մեր հայկական գեղեցիկ զարդերն են, նաև ձևավորում ենք հարսանյաց սրահներ, զամբյուղներ, վարձույթով տալիս ենք կենդանիներ, մեր ձեռքով պատրաստված։ Հյուրատան ծրագիրը մենք Դավիթի հետ նախատեսել էինք մեր ապագա տարիներին կառուցել հյուրատուն, ցավոք սրտի Դավիթի մահից հետո ես ինքս որոշեցի, որ այս տունը Դավիթի ամենասիրելի տունն էր ու նա միշտ հանգստանում էր այստեղ։ Կարող ենք այստեղ կատարել քայլարշավներ, նաև կարող ենք գիշերակացներ ունենալ, ճաշել մեզ մոտ, ինչ-որ խնջույք կազմակերպել։ Մեր հասցեն Սիսիան համայնքի Աղիտու գյուղն է։ Աղիտու գյուղում գտնվում է Սյունիքի մարզի հոսպիտալը, զինվորների ընտանիքներ այցելում են մեզ և գիշերակացներ են ունենում։